Նայիրի Ինշուրենսը ներկայացված է յուրաքանչյուր թաղամասում։ Համագործակցությունը Հայաստանի առաջատար օպերատոր Vivacell MTS-ի հետ և համաչափ բաշխված գործակալական ցանցը Նայիրի Ինշուրենսին թույլ է տալիս հաճախորդների սպասարկումն իրականացնել ավելի քան 500 կենտրոններում։ Իսկ դա նշանակում է, որ Նայիրի Ինշուրենսը ձեզ հետ է ամենուրեք։ Ավելի քան 500 ապա սպասարկման կետեր։ Նայիրի Ինշուրենս, ձեր ընկերը դժվար պահին։